Կան հիմնական թողարկումն է բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրատվամիջոցին։ Տնտեսական, կրթական ու հոգևոր զարթոնքի նոր հույս սահմանամերձամասիայում 150 աշխատեղով կես միլիոն եվրո ներդրմամբ նորաբաց կարի ֆաբրիկան արտադրանքը կարտահանի Գերմանիա։ Հանրապետության նախագահը ծանոթացել է նաև մանկապարտեզի ու եկեղեցու կառուցման ծրագրերին։ Քրեական գործ է առուցվել Արարատի նախկի մարզպետի դեմ, Վարդգես Հովակիմյանը մեղադրվում է նաև պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ Հանցագործներին թաքցնելու պատճառով կքննարկվի Գավառի քաղաքապետի հետագա պաշտոնավարման նպատակահարմարության հարցը։ Գլխավոր դատախազը համապատասխան առաջարկությամբ դիմել է վարչապետին։ 306-րդ բանաձևն ընդունվեց Միացյալ Նահանգների կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, ձայների բացարձակ մեծամասնությամբ կոչ է արել Անկարային վերադարձնել հայերից խլած եկեղեցիները։ Կշարունակենք պայքարել հայ ժողովրդի իրավունքների համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում հայտնված 29 իվանական համալիրի վերակառուցումը կսկսվի 2012-ին, կառավարությունը հատկացրել է 90 միլիոն դրամ։ Մանկական Եվրատեսիլ 2011-ի տարբերանշան ու նշանաբանը պատրաստ են։ Համալիրում հայ, ռուս և շվեդ մասնագետները կձևավորեն ամենամանկական երկի մրցույթի գլխավոր բեմահարթակը։ Չինաստանում ընթացող աշխարհի շախմատի թիմային առաջնությամբ մրցաշարային աղյուսակի առաջատարը Հայաստանն է։ Մեր տղաներն այսօր հաղթեցին տանտերերին։ Օգոստոսի 14-ին աշխարհահռչակ System of a Down Rock խմբի մենակատար Սերժ Թանկյանը Երևանում հանդես կգա 60-ոտքյա համերգով։ Սահմանամերձ տարածքների զարգացման ծրագրերը նոր թափ են ստանում։ Ամասիայում բացվել է կարի ֆաբրիկա, կատարվել է ավելի քան 800 000 դոլարի ներդրում։ Ծնունդով Պոլսահայ, Գերմանիայում բնակվող գործարարը խոստանում է ավելացնել աշխատատեղերն ու համապատասխան ներդրումները։ Գյուղատնտեսությամբ աղքատ Ամասիայում փաստորեն աշխատանք կունենան ոչ միայն կանայք, մոտ ապագայում լայնամասշտաբ շինաշխատանքներին կներգրավվի տեղական աշխատուժը։ Ենթակառուցվածքների զարգացման ծրագրերը մշակում նաև Ամասիայի վերականգնման հիմնադրամը։ Ֆաբրիկայի բացման արարողությանը մասնակցել է նաև հանրապետության առաջին դեմքը։ Ամասի այցի ընթացքում Սերժ Սարգսյանը կարճատև կանգառ է ունեցել Բանդիվան համայնքում։ Շուրջ 3000 բնակչություն ունեցող Հայաստանի ամենահյուսիսային բնակավայրում կանայք հիմնականում զբաղված են կենցաղային հոգսերով։ Ունենալ աշխատանք և առավոտյան շտապել աշխատավայր նրանցից շատերի երազանքն արդեն իրողություն է։ Ամասիայում նորակառույց կարի ֆաբրիկայի բացման արարողությանը ներկա էր հանրապետության ղեկավարը։ Ֆաբրիկայի հիմքեր դրվել են 2009-ին Ամասիայի վերականգնման հիմնադրամի և հայ-գերմանական VKS Armenia ընկերության համագործակցության արդյունքում։ Երկրի ղեկավարը շրջեց ձեռնարկությունում, որը սկզբնական շրջանում կապահովի 150 աշխատատեղ, կարտադրի հիմնականում մանկական տրիկոտաժ, տղամարդու և կանացի բանվորական հագուստ։ Արտադրանքի սպառման առաջնային շուկան Գերմանիան է։ Ուզում ենք Հայաստանում տեքստիլը զարգացնենք, մենք ուզում ենք մեր սահմանների վրա, Հայաստանի սահմանների վրա ուժարացնենք, որ մարդիկ ստեղ աշխատատեղ ունենան։ Հայ-գերմանական ընկերությունը նախատեսում է կարի ֆաբրիկաներ բացել նաև Չարենցավանում և Վանաձորում։ Հայաստանի կառավարությունը ներդրողի հարկային բեռը թեթևացնելու նպատակով իդեպ 3 տարով հետաձգել է VKS Armenia ներմուծված ապրանքների ավելացված արժեքի հարկի վճարումը։ Ընկերությունը պարտավորվել է ֆաբրիկայում տեղադրել 100 միլիոն դրամ արժողությամբ ժամանակակից կարի մեքենաներ և այլ սարքավորումներ։ Մենք այսօր ստեր 10 միլիոն եվրո ներդրել ենք, 200 միլիոն դրամ, և մենք դեռ պետք է ներդրենք մինիմում 2 միլիոն դոլար։ Օգնել Ամասիային նպատակը 3 տարի առաջ որդեգրել են երևանաբնակ ամասիացիները ու ստեղծել Ամասիայի վերականգնման հիմնադրամը։ Հիմնադրամի հեռանկարային զարգացման ծրագրերից է նոր եկեղեցու կառուցումն ու համայնքի ենթակառուցվածքների զարգացումը, որոնք նախատեսվում է ավարտին հասնել 2014-ին։ Մեծ հետաքրքրություն է ներկայացնում Ամասիան տուրիզմի զարգացման համար։ Այստեղ պետք է ունենալ տուրիստական հանգրվան, որպեսզի զարգանա էկոտուրիզմ։ Արևմտյան Եվրոպայի զբոսաշրջիկները շատ են ցանկանում շրջել այսպիսի վայրերում, և մենք մեր նպատակները հետագայում դա անել։ Հիմնադրամի զարգացման ծրագրերը, եթե ոչ ամբողջությամբ, ապա մասամբ կլուծեն համայնքի և մարզի մյուս գյուղերի բնակիչների համար կենսական նշանակություն ունեցող զբաղվածության խնդիրը։ Նրանցից շատերն արդեն կառուցում են ապագայի ծրագրեր։ Ապրուստի միջոց է, աշխատատեղեր կբացվեն, մանկապարտեզը, գործարանը, պատկերացրեք ինչքան աշխատատեղեր կբացվեն։
Ամասիայում հիմնանորոգվում է համայնքային կենտրոն մանկապարտեզի շենքը։ Երկրի ղեկավարը ծանոթացավ շինարարական աշխատանքների ընթացքին։ Շենքը շահագործման հանձնելուց հետո համայնքը կունենա 60 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ և համայնքային կենտրոն։ Արդեն իրականացվել է աշխատանքի 80%-ը, նախատեսված է շինարարությունն ավարտել նոյեմբերին։ Իդեպ Ամասիայի այցի ճանապարհին նախագահ Սերժ Սարգսյանը կարճատև կանգար կատարեց Բանդիվան համայնքում, որի առաջնահերթ խնդիրները քննարկվել են մի քանի ամիս առաջ իր նախորդ այցի ժամանակ։ Երկրի ղեկավարը զրուցեց բնակիչների հետ և հետաքրքրվեց քննարկված խնդիրների լուծման ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Քանի տոննա գազումդ է։ Արդեն 45 տոննա տել է, մնացել է մի քանի տոննաս միջև մեզ 10-20 տոննաս։ Ցես տարի դրոց ջերմությունն է չի հարցքը։ Շատ լավ։ Շատ շնորհակալ։ Շնորհակալությունը քիչ է դեռ։ Ես եմ ձեզ շնորհակալ, որ ես ծողի վրա դուք լավ ապրում եք, նորմալ ապրում եք։ Բանդիվանցիները գոհ են, նախատեսված խնդիրները լուծվեն ճիշտ ժամկետում։ Մասնավորապես Բանդիվան կատանգերությունը որոշակիորեն ընդլայնել է մթերման և արտադրական ծավալները, լուծվել է համայնքի գազիֆիկացման խնդիրը, Բանդիվանին նաև հատկացվել է անհրաժեշտ գյուղտեխնիկա։ Լուսնե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Քրեական գործ է հարուցվել Արարատի նախկին մարզպետի դեմ։ Հատուկ քնչական ծառայության վարույթում քննվող քրեական գործով Վարդգես Հովակիմյանին մեղադրանքն առաջադրվել է պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, պաշտոնեական կեղծիքի դրդելու և պաշտոնեական անփութություն կատարելու համար։ Հովակիմյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Նախաքննությունը շարունակվում է։ Գլխավոր դատախազը դիմել է վարչապետին, առաջարկելով քննարկման առարկա դարձնել Գեղարքունիքի մարզի Գավառի քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանի հետագա պաշտոնավարման նպատակահարմարության հարցը, նկատի ունենալով հատուկ քնչական ծառայության վարույթում քննվող քրեական գործով հիմնավորված փաստերը։ Պարզվել է, որ Գավառի քաղաքապետը տեղեկանալով իր ազգականներ, եղբայրներ Արամ և Արթուր Մարտիրոսյանների, ինչպես նաև Հրաչյա Պետրոսյանի կողմից Գավառի 3 բնակիչների նկատմամբ սպանության փորձ կատարելու մասին, փորձել է օժանդակել նրանց փախուստին և իրավապահներից թաքցնել նպատակով դեպքից անմիջապես հետո օգնություն ցուցաբերել նրանց։ Վարչապետին հայտնելով Գուրգե Մարտիրոսյանի կատարած առարկի մասին, գլխավոր դատախազն առաջարկել է քննարկել նրա հետագա պաշտոնավարման նպատակահարմարության հարցը։ Իսկ Արամ և Արթուր Մարտիրոսյանները Հրաչյա Պետրոսյանը հայտնաբերվել են և նրանց մեղադրանքի առաջադրվել։ Սանահինի վանական համալիր հրաժեշտ կտա կիսախար խուլ վիճակին, կառավարությունը կհատկացնի 90 միլիոն դրամ։ Աշխատանքները կմեկնարկեն հաջորդ տարի։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում իր արժանի տեղն զբաղեցրած վանքը կազատվի ճաքի խնդրից, գմբեթին ու հարակից տարածներում աճող բուսականությունն էլ կմաքրվի։ Գործադիրը բարեփոխումները նախատեսել նաև ճանապարհային երթևեկության ոլորտում։ Ոստիկանին այսուհետև կփոխարինի տեսախցիկը։ Մեքենայի արագությունն էլ կվերահսկվի փողոցներում տեղադրվելիք ժամանակակից սարքավորումներով։ Հաշված ամիսներ և ավտոտեսուչները փողոցներում վարորդներին չեն անհանգստացնի։ Նրանց փոխարեն գործի են անցնելու տեսախցիկներն ու արագությունը չափող սարքավորումները։ Ճանապարհային տեսուչները վարորդների կատարած խախտումների մասին արձանագրությունը ուղարկելու են տուն ծրարներով։ Բացի տեղականից մրցույթում հաղթել է նաև շվեդական Sensys Traffic AB ընկերությունը։ Համակարգի շահագործումը 25 տարի ժամկետով փոխանցվելու է շահող ընկերությանը։ Ներդրվելու է 9 միլիոն 900 հազար եվրոյին համարժեք դրամ։ Սարքավորումները Երևանում և մարզերում տեղադրվել են մինչև 2017 թվականը։ Այս տարվա ընթացքում արդեն իսկ նախատեսվում է, որ 10 խաչմերուկներ Երևան քաղաքում կծածկվեն համապատասխան սարքավորումներով, բացի այդ նախատեսվում է 15 համապատասխան արագության չակման սարքավորումներ, ռադարներ ասվածն է, դրանք տեղադրվեն մարյուղիներում։ Խախտումների արձանագրման կենտրոնը ևս շահագործման կհանձնվի այս տարի։ Տեսախցիկների միջոցով կենտրոն են փոխանցվելու խախտումների մասին բոլոր տեղեկությունները, վերծանվելու են հատուկ ծրագրի միջոցով և կազմվելու արձանագրություն։ Ճանապարհային ոստիկան վարորդ չփումը նվազեցվելու է, կողմերի մանևրելու հնարավորությունը ևս։ Տարբեր մեկնաբանությունները բացառել այն դեպքում, երբ որ վարորդը պնդում է, որ իրավախախտում չի կատարել, և մյուս կողմից ճանապարհային ոստիկանությունը պնդում է, որ իրականում եղել է իրավախախտում։ Այս դեպքում, եթե ֆիքսում է փաստորեն համապատասխան համակարգերի միջոցով, նման ռիսկերը նույնպես նվազեցվում են։ Խախտման 3 տասնյակ տեսակ արձանագրելու պատասխանատու գործը դրվում է տեսախցիկների ու արագությունը չափող սարքավորումների։